Համավարակը կավարտվի, երբ աշխարը որոշի դրան վերջ տալ։ ԱՀԿ գլխավոր տնօրենը տեսաուղերձ է հղել աշխարին։ Տեդրոս Գեբրեյեսուսը կարծում է, որ մեր օրերում մարդիկ արդեն ունեն հնարավոր բոլոր գործիքները համավարակին վերջ տալու համար, բայց կորոնավիրուսը շարունակում է պատուհասել աշխարը։ Մենք ունենք հանրային առողջապահական ոլորտին անհրաժեշտ բոլոր գործիքները, ինչպես նաև բժշկական արդյունավետ միջոցներ, բայց դրանք հավասարապես բաշխված չեն։ Հիմա առավել քան զգուշավոր ու զգոն պետք է լինի։ Ամեն բան մեր ձեռքերում է։ 250 միլիոն վարակման, գրեթե 5 միլիոն մահվան դեպք, աշխարը պատուհասած կորոնավիճակագրությունն է։ Վարակվածների եւ մահացածների թվով առաջատարը մնում է Միացյալ Նահանգները, երկրորդ տեղը զբաղեցնում է Հնդկաստանը, երրորդ հորիզոնականում Բրազիլիան է։ Հիմա պետք է կենտրոնանալ այն քայլերի վրա, որոնց օգնությամբ կարող ենք նվազեցնել համավարակի տարածումը, կորոնավիրուսի նոր ավելի վտանգավոր տեսակների առաջացումը։ Կորոնավիրուսի նոր շտամերի առաջացումը կանխարգելելու համար պետք է պատվաստվել, Գերմանիայի առողջապահության նախարարի համոզմունքն է։ Յենս Շպանը կյանքի բնականոն հունին վերադառնալու համար խորհուրդ է տալիս պատվաստման գործընթացը չհետաձգել։ Մի բան պարզ է, պատվաստված մարդկանց համար կյանքն ավելի հեշտ է դառնում։ Պատվաստվածների համար չեն լինելու սահմանափակումներ, նրանք պաշտպանված են ու ապահով։ Հուսանք նոր ավելի վտանգավոր շտամներ ի հայտ չեն գա։ Մինչև առողջապահության ոլորտի պատասխանատուները զգուշանում են կորոնավիրուսի նոր ավելի վտանգավոր տեսակների առաջացումից, Ռուսաստանի վեկտոր հետազոտական կենտրոնի մասնագետներն առաջին անգամ բացառիկ լուսանկար են հրապարակել։ Կորոնավիրուսի դելտա հիմնամարեի պատկերն է։ Լուսանկարը ստացվել է էլեկտրոնային մարադիտակի տեսախցիկի միջոցով։ Դելտա շտամը շարունակում է տարածվել արագ տեմպով, ստիպելով աշխարհի առաջնորդներին նոր սահմանափակումներ կիրառել։ Ռուսաստանում COVID-19-ի վարակման եւ հացության ցուցանիշի կտրուկ աճով պայմանավորված նոր սահմանափակումներ են գործում։ Մոսկվայի քաղաքապետ Սերգեյ Սոբյանինի հրամանագրով 60 տարեկանից բարձր անձանց եւ քրոնիկ հիվանդություններ ունեցողներին կարգադրվել է չլքել իրենց բնակության վայրը։ Սահմանափակումները կգործեն 4 ամսով։ Նոր կանոնները չեն վերաբերվում նրանց, որոնք վերջին 6 ամսվա ընթացքում վարակվել են COVID-19-ով կամ ամբողջական պատվաստված են։ Իրավիճակը վախեցնում է, հիվանդանոցներում ազատ տեղեր չկան։ Մեր հարազատները մահանում են, իսկ ոմանք այսքանից հետո դեռ մտածում են չպատվաստվելու մասին։ Հուսամ այս ամենը արագ կանցնի, մարդիկ կպատվաստվեն։ Մի բան պետք է բոլորը հասկանան, կորոնավիրուսին կարելի է հաղթել մի դեպքում, երբ բոլորը պատվաստվեն։ Սոբյանինի հրամանագրով գործատուներից պահանջվում է աշխատողների առնվազն 30%-ի հեռավար աշխատանքի անցում։ Հոկտեմբերի 28-ից նոյեմբերի 7-ը Մոսկվայում կգործեն առավել խիստ սահմանափակումներ, կփակվեն խանութները, ռեստորանները եւ սպասարկման այլ կազմակերպություններ, հայտարարվել են դպրոցական արձակուրդներ։ Նմանատիպ սահմանափակումներ են մտցվում երկրի այլ շրջաններում։ Այսօրվանից նոր սահմանափակումներ են սկսել գործել Ռումինիայում։ Երեկոյան ժամը 22-ից երկրի տարածքում պարետային ժամ է սահմանվել։ Դիմակ կրելը դարձել է պարտադիր բացօթյա տարածքներում, իսկ հանրային վայրեր մուտք գործել հնարավոր է միայն բժշկական թերթիկներով։ Ռումինիան Եվրամիության անդամ երկրների ցանկում պատվաստման ամենացածր ցուցանիշ ունեցող երկրներից մեկն է։ Երկրի առողջապահական համակարգը գերծանրաբեռնված է։ Հիվանդանոցներում ազատ մահճակալների պակաս կա։ Մերի Ներսիսյան, Լուրեր։